2022-ի հունվար ամսվա դրությամբ օտարերկրապետություններում գործող դիվանագիտական ներկայացուցիչներում առկա տրանսպորտային միջոցներից 48-ը հնամաշ էին ծախսատար եւ օգտագործման համար ոչ պիտանի, մենք սրանք փոխարինել ենք 37 նոր ավտոմեքենայով։ Կենտրոնական ապարատում առկա գրասենյակային կահույք եւ համակարգչային տեխնիկայի մի զգալի մասը եւս խիստ հնացած էր եւ շահագործման համար ուղղակի ոչ պիտանի եւ 2022 թվականին ձեռք ենք բերել համակարգիչներ, բազմաֆունկցիոնալ տպիչներ, գրասենյակային կահույք ընդհանուր առմամբ 43.5 միլիոն դրամին արժեքով։ Հայաստանի Հանրապետությունում եւ օտարերկրապետություններում արարողակարգային միջոցառումների ծրագրի շրջանակներում կազմակերպվել են ՀՀ Բարձրաստիճան Պաշտոնյանների ղեկավարած պատվիրակությունների օտարերկրապետությունների պետությունների այցեր եւ նրանց մասնակցությամբ ՀՀ-ում անցկացվող միջազգային բնույթի պաշտոնական միջոցառումների, օտարերկրապետությունների, կառավարությունների, արտաքին հարաբերությունների գերատեսչությունների, միջազգային կազմակերպությունների ղեկավարների ու նրանց ուղեկցող անձանց Հայաստանի Հանրապետություն այցերի պատշաճ նախապատրաստումն ու իրականացումը։ Այդ տարվա ընթացքում կայացել է Հանրապետության նախագահի 7, վարչապետի 23, արտգործնախարարի 27 այց, մի մասը բնականաբար պաշտոնական, մի մասը աշխատանքային, եթե հետաքրքիր են կամ մանրամասնել։ Նշեմ, որ այցերը կայացել են բավականին լայն աշխարհագրությամբ։ Հայաստանը այցելել օտարերկրապետության 7 նախագահ, կառավարության 6 ղեկավար, արտաքին գերատեսչության 7 ղեկավար, կրկին մի մասը պաշտոնական այցերով, մեկ մի մասը աշխատանքային, տեղի ունեցել միջազգային կազմակերպության ղեկավարի 9 աշխատանքային այց։